որ ժամանակ եք գտել գալու, որովհետև երբ մենք դիմում էինք մեր մտավորականներին, ձայն հայրենիացի անդամներին, զարմանալիորեն կիրք կար, թե այսօր ֆուտբոլ կա, մենք ֆուտբոլի տոմս ենք ձեռք բերել, պիտի մասնակցենք ֆուտբոլին, կուշանանք, հետո կենցաղային տարբեր պատճառաբանություններ, որը մեր հասարակության մեջ կարծեք թե դարձել է որոշակի ապրելակեր։ Միայն թե չմասնակցեն ժողովները, ես դա չեմ վերագրում ինչ-որ տագնապների վախերի, ես ծուլությանն եմ վերագրում եւ այն բանին, որ մարդկանց երբ զգուշացնում ես, թե ինչ վտանգի մեջ ենք հայտնվել մենք այսօր, լուրջ չեմ վերաբերում այդ խնդրին կամ չեմ պատկերացնում այդ վտանգի ահագնությունը, որ այսօր ամեն մեր մեկիս ընտանիքի գլխին կանգնած է։ Իսկ այդ վտանգի ահագնությունը բերել են այս պատուհանները։ 5 տարի շարունակ քայքայում են մեզ, քայքայում են մեր երկիրը, քայքայում են մեր պետությունը եւ բարոյազրկում են մեր ժողովրդին։ Եվ երկրորդ կարծիք այստեղ ես նույնիսկ չեմ էլ ուզում քննարկել, որտեղ այն ժողովուրդը, որին մենք գիտեինք մինչև ԿՊ-ի լույս աշխարհ գալը, եւ այն ժողովուրդը, որ այսօր ապրում է ԿՊ-ի օրոք, էապես իրարից տարբեր ժողովուրդներ են։ Սա այն ժողովրդը չի, որին մենք ճանաչում էինք այն նախկինում։ Սա մի ժողովուրդ է, որի ինչ-ինչ բնավորության գծեր մեզ համար բացատրելի չեն անգամ։ Սա նշանակում է, որ մենք հայտնվել ենք այսպես կոչված նիրվանայի մեջ, թմբիրի մեջ, ինչ է տեղի ունենում, բոլորդ գիտեք, այստեղ հավաքվածները այն մարդիկ չեն, որոնց նորից մեկ անգամ զգուշացնենք, ներկայացնենք այդ վտանգը և նրա ծագման սկզբախտները, բոլորը այստեղ գիտեն ամենայն մանրամասնությամբ։ Եվ ես պիտի ուղղակի ներկայացնեմ, թե որն է, փորձեմ ներկայացնել, որտեղ ես էլ այն լոխման հեքիմը չեմ, ինչպես ասեր հեքիաթի հերոսը, որ ճշգրիտ դեղամիջոցը առաջարկեմ եւ ասեմ, սա մեր փրկության ճանապարհն է։ Ես ընդամենը պիտի ասեմ այն, ինչ ես ճիշտ եմ համարում այս օրերին, այս ճահիճից դուրս գալու վերաբերյալ։ Ես նկատի ունեմ այն, որ առաջիկայում կա մեծ ընտրություն, դա Երևանի ավականու ընտրություններն են, մայրաքաղաքի ավականու ընտրություններն են։ Բոլորս գիտենք ինչ է նշանակում Հայաստան աշխարհում Երևան մայրաքաղաքը։ Դա արդեն քաղաք պետություն է, որտեղ գնացեք մարզերի ողբերգական վիճակը նայեք ու շատերը գիտեք, մեզ իրենք ուղղակիորեն մղում են վերածելու քաղաք պետության։ Այսինքն Երևանի ընտրությունները ձեռք են բերում հանրապետական ընտրության նշանակություն։ Եթե այս գործակալները, այս խումտը Երևանի քաղաքապետարանի այս ավականու ընտրություններում նորից շահեց, ես բոլորս գիտենք, թե ինչերի կգնան անում դրա եւ ինչերի են հիմա գնում, իրենց քարոզարշավից պարզ է։ Ուրեմն մենք նորից մեզ դատապարտում ենք 5 տարվա ԿՊ-ական ճորտության, որը նշանակում է վերջ հայ ժողովրդին, որևէ այստեղ չափազանցում չկա։ Եթե դուք հիշում եք ինչ ասաց այս ԿՊ-ական ուրեմն գլխավորը, երբ նրան հարց տվեցին, թե որևէ վտանգ սպառնում է այս ժողովրդին, նա ուղղակի ասաց, Հայաստանին գուցե, հայ ժողովրդին ոչ։ Այս բանաձևը հասկանալի չէ։ Այսինքն պետությունը մենք կսրբենք, կլցնենք օվկիանոսը, հայ ժողովուրդը կուզի, Ալիևի ասացի նման, կուզի ընդունի մեր լուծը, թուրքական լուծը, կարող են եւ գոյատևել։ Մենք Թուրքում ունենք հազարավոր դեպքեր, երբ ձուլվում են մեր ազգակիցները, չէ՞, երբ վերածվում են ֆրանսահայի, հետո պիտի վերածվեն արդեն ֆրանսացու, ամերիկահայի, հետո դառնում են ամերիկացի։ Այսինքն մեզ մեր երկրում սփյուռքացնում են։ Այստեղ երկրորդ կարծիք նորից ընդունելի չէ։ Եվ այս առումով, երբ Երևանի ավականու ընտրությունների խնդիրը առաջացավ, այսինքն ժամկետը մոտեցավ, ձայն հայրենիացի անդամները, խորհրդի անդամները, ներկայացիչները, մտավորականները ուշի ուշով հետևում էին, թե ովքեր կառաջադրվեն։ Եվ որովհետև այնտեղ բացառապես մտավորականներ են եւ մշակույթի մեր հասարակության հայտնի գործիչներ, մենք հասկացանք ամենաարմատական փոփոխությունների կողմնակիցը մայր Հայաստան դաշինքն է։
Այս դաշինքը երբևէ որևէ կերպ չի համագործակցել այս փորձանք իշխանավորների հետ, որևէ անգամ։ Նրա անդամների կենսագրությունը որևէ բից չունի։ Անդրանիկ Թևանյանին ճանաչելու պատիվն ունեցել են դեռ վաղուց։ Եվ հասկացանք, որ այս ուժին սատարելը պարզապես մեր պարտքն է, որովհետև շատ հստակ բերվում է նպատակը։ Հայաստանի եւ Արցախի անվտանգության խնդիրն է այս քաղաքապետի կամ ավականու ընտրությունների նպատակը։ Երևանի ավականու ընտրությունները դիտվում է որպես առաջին թրիչքի հրապարակ գործընթաց սկսելու այս օտարերկրյա գործակալների իշխանությունից ազատվելու համար։ Մեզ հարող եւ մեր կառույցի մեջ մտող գրեթե բոլոր մտավորականները ես նույն կարծիքն ունեմ։ Ես չեմ ուզում խոսել մյուս քարոզիչների հետ, օրինակ, եթե մեկը գրում է Երևանը դու իմ մայրաքաղաքն ես, այն գրում է 7-րդ էյով, եւ այդ ամբողջ կառույցը մի նախադասություն հայերեն գրելու շնորհ չունի, նա ո՞նց է ես երկիրը ղեկավարելու։ Եթե մարդ ասում է եկեք ասեք կանենք, այսինքն մենք այնքան բթամիտ ենք, մինչև դուք չասեք, մենք չենք կարող ոչինչ անել։ Եվ մենք էլ մեռանք ասելով ռադիղը չեն գնում ես մարդիկ, այսինքն ասում ենք էլ չեն անում, բա որ չասենք, ոչինչ չանենք, մեզ պետք է այդպիսի քաղաքապետարան։ Ես ժողովրդը զահլա ունի, ամեն օր գնա քաղաքապետարան ասի, էսօր եկեք աղբա հավաքեք, իրեն գնան աղբա հավաքեն, էսօր գնացեք այսինչ քաղաքի հետ քույր քաղաք դարձեք, իրեն գնան անեն, իրենք խոստովանում են, որ իրենք ոչինչ չեն կարողանալու անեն։ Եվ մեր վերելակում ես կարդում եմ, Արցախն ապրելու է։ Էդ ո՞վ էր կնքել Արցախի մահավճիռը, որ դու էլ եկել ես քղամիտ, հրեշտակի քղամիտ առած ուսերիդ, ասում ես կանխագուշակում է, որ Արցախն ապրելու է։ Սրանով ի՞նչ եք ուզում ասել։ Այդ իսկ ուշադրություն դարձրեք մայր Հայաստանի առաջադրած թեզը։ Այնտեղ չեն ասում ասեք կանենք, այնտեղ ասում են միացեք, որ փոխենք։ Այսինքն նրանք ասում են ժողովուրդ ուժը դու ես, գաղափարը մեզնից, առաջնորդները մեզնից, ինքնազոհումը մեզնից, բայց համախմբումը քեզանից, սիրելի ժողովուրդ, որտեղ առանց ժողովրդի ոչ մի ուժ չէ։ Եվ ես իմաստով ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հասկացել են վտանգի ահագնությունը, ովքեր հասկացել են, որ 21-րդ դարի առաջին կեսը կարող է հանկարծ վերածվել հայ ժողովրդի պատմության դատերաբեմից անհետանալուն, եւ սատարում են մայր Հայաստանին, ուրեմն մենք ընդունում ենք այդ բոլոր ուժերին եւ կոչ ենք անում օգտվելով առիթից։ Սիրելի մտավորականներ, մի կտոր հացի ձեր փիլիսոփայության վերջ տվեք, այդ մի կտոր հացը ձեզ համար դառնալի ժողովրդի մտածողության պատկերավոր լեզվով ասեմ, սև աղվես, եթե դուք այսօր մնաք ձեր բազմոցներին, եթե մնաք նույնքան իներտ, մտավորականին վայել ձևով գաղափարները չկոնսոլիդացնեք, չկենտրոնացնեք, եւ սկսեք փնտրել, թե Անդրանիկ Թևանյանի մայր Հայաստան դաշինքը առաջադրել է որ նախագահը, որ ուժը, դրա ժամանակներն անցել է։ Անդրանիկ Թևանյանը շատ հստակ ասում է, անկախ արդյունքներից ընտրության, կհաղթենք, չենք հաղթի, մենք մինչև վերջ գնալու ենք, որովհետև մեր գերագույն գլխավոր նպատակը Հայաստանի անվտանգությունն ու Արցախի անվտանգությունն ապահովելն է, դրա հիմնական միջոցը այս խոնտայի հերացումն է, եւ մինչեւ մենք չհասնենք մեր նպատակին շարունակել ենք մեր պայքարը։ Էլ ավելի պարզ ի՞նչ ասի, ի՞նչ կապ ունի Անդրանիկ Թևանյանի վերաբերմամբ, ովքեր են դրական խոսում եւ ովքեր են սատարում։ Մեկը ես սատարում եմ, իմ ընտանիքը սատարում է, իմ ամբողջ տոհմը սատարում է, Երևանում ինչքան ունեմ մտերիմներ, հարազատներ, բոլորը գալու են քվարկել մայր Հայաստանի օգտին։ Եվ այն ատելությունը, որ գեներացված է այս խունտայի դեմ, այս ատելությունը պետք է օգտագործել արթնացնելով քաղաքացիներին։ Եվ չի գնալու այս խունտան, չի համարձակվելու գնալու հայտնի մեզ ծանոթ խախտումների ճանապարով, օգտագործել է իր վարչական ռեսուրսը, եւ երկու տարի դուք շատ լավ գիտեք անձնագրային բաժիններում ինչ է կատարվում։
Հերթ իրար է ուտում։ Հայաստանը վերածվել է երազային դրախտի, ինչքան թափ թփուկներ կան Հնդկաստաններում, Պակիստաններում, Թուրքիաներում, ես ինչ գիտեմ, որ ջանդաններում, Ռուսաստանում իրենց չընդունված քաղաքացիները ամբողջ օրը այստեղ Երևանը փոխում է իր դիմագիծը, եւ այս մարդկանց կայծակնային արագությամբ գրանցում են եւ իրավունք են տալիս, որ գնան ընտրության։ Դրա դեմ պայքարի միակ միջոցը մեր քաղաքացիների զգոհությունն է։ Մեր քաղաքացիները պիտի գնան ընտրության, թվով ավելի շատ լինեն, քան այս բերված աղբը, քվեարկեն Մայր Հայաստանի օգտին, և մենք կպրծնենք մոտ ապագայում այս խունտայի գերիշխանությունից։